2022 թվականի սեպտեմբերի 29-ի հերթական նիստի աշխատանքները տեղակ եք անշուշտ հարգելի գործընկերներ 3 Հայաստան-Ադրբեջան սահմանի հարավ-արևելյան հատվածում Ադրբեջանի զինված ուժերը հերթական սադրանքն են իրականացրել եւ ինժեներական աշխատանքներ իրականացնող մեր ստորաբաժանման ուղությամբ հարվածներ են հասցրել։ Սա ադրբեջանական ագրեսիայի հերթական դրսևորումն է, ընդ որում պիտի արձանագրեմ, որ ինժեներական աշխատանքները իրականացվելիս են եղել Հայաստանի տարածքում եւ ադրբեջանական ստորաբաժանումները, որոնք հարված են հասցրել, նույնպես գտնվում են Հայաստանի գտնվել են Հայաստանի հանրապետության տարածքում։ Եվ սա ագրեսիվ գործողությունների եւ ագրեսիայի շարունակությունն է, Հայաստանի տարածքը օկուպացված է եւ մեր դիրքորոշումը միանշանակ է եւ աներկբա, որ Ադրբեջանի զինված ուժերը պետք է հետ քաշվեն Հայաստանի հանրապետության տարածքից եւ նաև ուզում եմ այսպիսի մի նրբության մասին ընդգծել, տեղյակ եք, որ մենք զինված ուժերի բարեփոխումների լայնածավալ գործընթաց ենք սկսել եւ Ադրբեջան նման սադրանքներով պարզապես փորձում է այնպես անել, որ Հայաստանի Հանրապետությունը հնարավորություն չունենա իրականացնել զինված ուժերի բարեփոխումները։ Նաև տեղյակ եք, որ բոլոր այն ուղություններով, բոլոր այն դեպքերում, որտեղ հնարավոր է, ցավոք նրանք որոշակի հաջողություններ ունեն նաև մեր դաշնակիցների հետ հարաբերությունների իմաստով, որտեղ հնարավոր է նրանք փորձում են այնպես անել, որ Հայաստանին զենք չմատակարարվի եւ ռազմամթերք չմատակարարվի։ Մենք դեպքեր ունենք, երբ որ 100 միլիոնավոր դոլարներ վճարված են, բայց Հայաստանի նկատմամբ մատակարարումների պարտավորությունները չեն կատարվում, այդ թվում դաշնակից երկրների կողմից։ Սա իհարկե ցավալի իրողություն է եւ մենք խորապես պետք է վերլուծենք այս իրադրությունը, բայց ամեն դեպքում ուզում եմ ընդգծել նաեւ, որ մենք պիտի խորապես արձանագրենք եւ հասկանանք եւս մեկ բան, որ այս ամենը տեղի է ունենում մի հեռահար կամ գուցե ոչ հեռահար նպատակով, որ մենք հրաժարվենք մեր պետականությունից, մենք հրաժարվենք մեր ինքնիշխանությունից, մենք մեր տարածքային ամբողջականությունից զիջումներ անենք, բայց ուզում եմ նաև ընդգծել, որ իհեճուկս բոլոր գործոնների մենք վճռականենք մեր անկախությունը, մեր ինքնիշխանությունը, մեր տարածքային ամբողջականությունը պաշտպանելու գործում եւ փառք բոլոր այն հերոսներին, ովքեր կանգնած են Հայաստանի Հանրապետության անկախության, ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության պաշտպանության դիրքերում։ Պիտի նաև իմանաք, որ մենք շատ ակտիվ աշխատանք ենք իրականացնում միջազգային բոլոր հնարավոր գործընկերների հետ։ Իհարկե, մեր խնդիրն է նաև, որպես միջազգային հանրության պատասխանատու անդամ, մենք ականջալուր ենք եւ ընդունում ենք եւ համաձայն ենք բոլոր այն կոչերին եւ ընդգծումներին, որ հարցերը պետք է լուծել դիվանագիտական խաղաղ ճանապարհով, բայց ինչպես տեսնում ենք նաև, որ Ադրբեջանը շարունակաբար դիմում է ագրեսիվ գործողությունների եւ այս իրավիճակում մենք միջազգային գործընկերներին հետևականորեն առաջարկում ենք հետեւյալ բանաձևը եւ կարծում ենք, որ լուծում կարող է լինել Հայաստան-Ադրբեջան սահմանին միջազգային դիտորդական առաքելության տեղակայումը, կլինի դա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի, ԵԱՀԿ-ի
թե որևէ այլ միջազգային կազմակերպության։ Ամեն դեպքում ես ուզում եմ ընդգծել նաև կառավարության նիստում, որ այս ամենի նպատակը, նպատակներից մեկը Հայաստանին բնականոն կյանքի ցիկլից դուրս բերելն է։ Իհարկե հասկանալի է, որ նման պայմաններում կյանքը բնականոն համարել չի կարելի։ Հասկանալի է, որ բոլորը, սկսած կառավարության անդամներից, վերջացրած շարունակած ամբողջ հանրությամբ լարվածությամբ անընդհատ սպասում են լուրերի և ամեն մի լուր, ամեն մի այդպիսի հազանգ բոլորին շեղում է իրենց կյանքի բնականոն ցիկլից, աշխատանքի բնականոն ցիկլից, և սա հասկանալի է, այլ կերպ լինել չի էլ կարող, բայց ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել հետևյալ հանգամանքի վրա, որ այո, այդ դառնությամբ, այդ կսկիցով մեզնից յուրաքանչյուրը պետք է կենտրոնացած, գերկենտրոնացած լինի իր ամենօրյա աշխատանքի վրա, որովհետև դա չափազանց կարևոր է մեր պաշտպանունակության համար, երկրի զարգացումը ընդհանուր առմամբ, տնտեսության բնականոն աշխատանքը, համակարգերի բնականոն աշխատանքը չափազանց կարևոր է և անկյունաքարային նշանակություն ունի, և ինչքան էլ դառն է, ես այդ կոչով և խնդրանքով, հորդորով պիտի դիմեմ բոլորին, որպեսզի մենք այս հանգամանքի մասին չմոռանանք։ Ամեն դեպքում, իհարկե, մեր ուժային կառույցները, հատուկ ծառայությունները, անվտանգության խորհուրդը անընդհատ աշխատում են այս թեմայի վրա, մեր դիվանագիտական ծառայությունը, և մենք պետք է շարունակենք մեր քաղաքական ասելիքը բարձրաձայնելու, ձևակերպելու և նաև մեր առաջարկած օրակարգը իրագործելու ուղղությամբ, և մենք պետք է հստակ արձանագրենք, որ մեր ռազմավարական մոտեցումն է, և դուք պիտի դրա մասին, այսինքն դա կարևոր է, հանրությունը պիտի իմանա, որ մեր ռազմավարական մոտեցումն է, որ մենք մեր անկախություն, ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը պետք է հետևողականորեն և սկզբունքայինորեն պաշտպանենք, և պիտի նաև արձանագրեմ, որ ինձ համար ակնհայտ է, որ մենք երեք հիմնական ռազմավարական ուղություններով պետք է շարժվենք։ Իհարկե երեք ուղությունները չեմ բացառում մյուսները, բայց երեք ուղություն ես ուզում եմ շեշտել։ Առաջինը, մենք պետք է բոլոր ջանքերը գործադրենք Հայաստանի շուրջ տևական խաղաղություն և կայունություն հաստատելու ուղությամբ։ Երկրորդը, մենք հետևականորեն պետք է շարունակենք կրթության ոլորտում մեր բարեփոխումները և կրթության ոլորտում մեզ պետք են էական խոշոր պետական ներդրումներ, և հաջորդը Հայաստանի զինված ուժերի բանակի հետևական բարեփոխումները։ Այս երեք օրակարգային առաջնահերթությունները պիտի դառնան այն լոկոմոտիվը, որով մենք պետք է առաջնորդենք մեր երկիրը այս, թույլ տվեք ասել, համաշխարհային փոթորիկի մեջ, որովհետև ցավոք սրտի մենք ապրում ենք մի ժամանակներում, երբ որ տեսնում եք, թե ինչ է կատարվում աշխարհում։